20:30 երկիրն այսօր հիմնական թողարկումն է, ես Ալիսա Մելքոնյանն եմ, բարի երեկո։ Օրվա կարևոր իրադարձությունները առաջարկում եմ դիտել մեր եթերում։ Թշնամին շարունակում է լարված պահել հայ-ադրբեջանական սահմանը։ Ժամը 17:05-ին Տավուշի մարզի Չինարի գյուղի, իսկ ժամը 17:30-ին Գեղարքունիքի մարզի Վերին շորժայի հատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայկական դիրքերի ուղությամբ։ Միևնույն ժամանակ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե ապրիլի 5-ին ժամը 17:25-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները իբր կրակ են բացել սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Կայացել է Փաշինյան-Բլինկեն-Լայեն երրակողմ հանդիպումը։ Կողմերը վերահաստատել են իրենց աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, ժողովրդավարությանը, տարածքային ամբողջականությանը և սոցիալ-տնտեսական դիմակայությանը։ Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները սատարում են Հայաստանի և տարածաշրջանի համար կայուն, խաղաղ և անվտանգ ապագային։ Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները մտադիր են լրացուցիչ օգնություն ցուցաբերել, օգնելու Հայաստանին մեղմել ռիսկերը, դիվերսիֆիկացնել առևտուրը և ամրապնդել տնտեսական ու ինստիտուցիոնալ դիմակայությունը։ Հայաստան-Եվրամիություն գործընկերության նոր օրակարգն ամրապնդելու նպատակով էլ Եվրամիությունը 4 տարվա կտրվածքով 270 միլիոն եվրո կտրամադրի Հայաստանին։ Միացյալ Նահանգները կհամագործակցի Հայաստանի հետ Միացյալ Նահանգների լրացուցիչ ներդրումներ ներգրավվելու, տեխնոլոգիաների առևտրի հնարավորությունների օպտիմալացման, կիբերանվտանգության ոլորտում համագործակցության ավելացման և տեխնոլոգիական ենթակառուցվածքների ընդլայնման ուղղությամբ։ Բարգավաճ, ինքնիշխան և ժողովրդավարական Հայաստանը, որը զարգացնում է իր սեփական գործընկերային հարաբերությունները և ազատորեն որոշում իր ուղին, կնպաստի տարածաշրջանային կայունությանը և բարգավաճմանը, նշվել է հանդիպան ընթացքում։ Ռուսաստանի նախագահի խոսնակը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է Փաշինյան-Բլինկեն-Լայեն հանդիպմանը։ Դմիտրի Պեսկովը նշել է, որ Մոսկվան կկարողանա գնահատել բրյուսելյան եռակողմ բանակցությունների արդյունքները միայն, երբ Երևանից դրանց վերաբերյալ պաշտոնական հայտարարություններ հայտնվեն։ Այդ հանդիպման ամբողջական շրջանակին դեռ տեղյակ չենք, թեև որոշակի հաղորդագրություններ կան, ասել է Կրեմլի խոսնակը։ Նա միաժամանակ նշել է, որ Հայաստանի անդրանտլանտյան ինտեգրման օրակարգի մասին որևէ բան չեն լսել ու չեն տեսել։ Առայժմ հիմք ենք ընդունում միայն դա, եզրափակել է Պեսկովը։ Թուրքիայի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել Բրյուսելում այսօր կայանալիք Հայաստան-Եվրամիություն Միացյալ Նահանգներ եռակողմ հանդիպման հետ կապված։ Թուրքիայի արտգործնախարարության տարածած հայտարարության մեջ նշվում է, որ Հայաստանի հետ հանդիպումը խախտում է անկողմնակալության գործոնը։ Մենք կրկին կոչ ենք անում երրորդ կողմի երկրներին տեղի ունեցող գործընթացներում արվելի քայլերի ժամանակ ուշադրություն դարձնեն տարածաշրջանի պարամետրերին և կողմերի միջև պահպանեն հավասար հեռավորություն։ Ադրբեջանին խաղից դուրս թողնող այս նախաձեռնությունը բացի այն, որ չի նպաստում խաղաղությանը, այլ նաև գեոքաղաքական լարվածության համար հող է նախապատրաստում, նշվել է հայտարարության մեջ։ Եվս Թուրքիայի արտգործնախարարության հայտարարության Թուրքիան խրախուսելու է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համար բացված պատմական առիթը գնահատելուն ուղված երկկողմ քայլերը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էլ հայտարարել է, որ Բրյուսելում Հայաստան-Եվրամիություն Միացյալ Նահանգներ հանդիպումը վտանգի եւս մեկ աղբյուր է ստեղծում Հարավային Կովկասի համար։ Չնայած այն հանգամանքին, որ Միացյալ Նահանգների ու Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաներն իրենց նախաձեռնությամբ տեղի ունեցած հեռախոսազրույցների ընթացքում փորձել են համոզել մեզ, որ այս հանդիպումն ուղված չէ Ադրբեջանի դեմ, մենք գիտենք, որ դա հակասում է Ադրբեջանի հետ համագործակցությանը, նշել է Ալիևը Թուրքիայի խորհրդարանի անդամ, ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովում պատվիրակության ղեկավար Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման ժամանակ։ Ես միշտ գիտակցել եմ, որ Հայաստանի ներկայիս իշխանություններն ինձ չեն ներում այն բանի համար, որ ինձնից չստացան իրենց կողմից ակնկալվող սուտ ցուցմունքները, և որ ես ու իմ ընտանիքի անդամները ենթարկվելու ենք բոլոր տեսակի հնարավոր ճնշումներին։ Այս մասին Երկիրայումի հետ զրույցում ասել է գործարար Սամվել Մայրապետյանն, անդրադառնալով այսօր հակակոռուպցիոն դատարանի դատավոր Կարապետ Բադալյանի կողմից կայացրած այն վճռին, որով գործարար Սամվել Մայրապետյանից և Գլոբուս ՍՊ-ի տնօրեն Գագիկ Հակոբյանյանից հոգուտ Հայաստանի ավելի քան 4 միլիարդ դրամ բրնականցվի։ Մայրապետյանն ասել է, որ գալով այսօրվա իրավագիտության հետ աղերս չունեցող վճռին, պիտի ասել, որ պատահականություն չէ, որ վճիռը տարածվել է հենց այսօր առավոտյան։ Բանն այն է, որ վճիռը պետք է հրապարակվեր դեռևս այս տարվա մարտի 20-ին, սակայն դատարանի որոշմամբ դատաքննությունը նորից վերսկսվեց, իբրև թե գործի լուծման համար նշանակություն ունեցող հանգամանքներ պարզելու նպատակով։ 2024 թվականի ապրիլի 1-ին նշանակված դատական նիստի օրը, սակայն, այդպես էլ դատարանի համար չպարզաբանվեցին իրենց համար անհրաժեշտ
հարցերը եւ անհասկանալիորեն վճռի հրապարակման օր նշանակվեց ապրիլի 5-ը։ Կարելի է ենթադրել Փաշինյանի Բրյուսելյան այցի օրը PR արդյունք ցուցադրելու համար։ Ստացվում է, որ իշխանությունները վերահսկում են ոչ միայն վճռի բովանդակությունը, այլև որոշում են հրապարակման օրն ու ժամն ասել են։ Բացի այդ, Մայրապետյանը նաեւ հավելել է. Այս ոչ իրավաչափ վճռով ոչ մի գումար էլ չի կարող փոխատուցվել պետական բյուջե, քանի որ իրավաբանության հետ կապ չունեցող այս գործընթացը սկզբից մինչև վերջ հակաիրավական է։ Հետևաբար անպայմանորեն փոխարկվելու է բոլոր հնարավոր թե ներպետական և թե միջազգային ատյաններում։ Հիշեցնենք, որ Մայրապետյանը 2018 թվականի օգոստոսի 8-ին ձերբակալվեց, այնուհետև կալանավորվեց։ Նույն տարվա դեկտեմբերին նա ազատ արձակվեց։ Ավելի ուշ 2019 թվականի փետրվարին հայտնի դարձավ, որ նրան վիրահատել են Գերմանիայում։ Հոկտեմբերի 21-ին հատուկ քնչական ծառայությունը հայտնեց, որ Մայրապետյան ինքնազգացողություն օդանավակայանում վատացել է, ինչի պատճառով էլ նա չի կարողացել Հայաստան գալ։ 2020 թվականի մարտին նրա նկատմամբ հետախուզում հայտարարվեց։ Մայրապետյանը մեղադրվում է փաստաթղթերը կեղծելու միջոցով խոշոր չափի հարկեր չվճարելու մեջ։ Իրանական կողմից Իսրայելի նկատմամբ անշուշտ լինելու է պատասխանատվություն ապրիլի 1-ին Դամասկոսում իրանական հյուպատոսության վրա ավիահարձակման համար, որի հետևանքով զոհվեց 13 մարդ, այդ թվում Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի 2 գեներալներ և 5 սպա։ Այլ խնդիրը, թե այդ պատասխանատվությունը որ տարածաշրջանում ու երբ կլինի և ինչ ձևաչափով կլինի։ Այս հարցում Իրանն ունի բազմաթիվ ընտրանքներ, ասում է իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Խոսքը վերաբերում է թե իրանական ուղիղ հրթիռային կամ անոթաչուներով կամ հիմիգուցե հիբրիդային հարվածի մասին բռնազավթված Պաղեստինի տարածքներում տեղակայված իսրայելական ռազմական ենթակառուցվածքների վրա, թե Իրանի արբանյակ ուժերի, իրանամետ ուժերի կողմից ձեռնարկվող կամ ձեռնարկվելիք ավելի ճիշտ գործողության մասին, խոսքը գնում է Յեմենի տարածքից, Լիբանանի, Սիրիայի և Իրաքի տարածքից հնարավոր գործողության մասին։ Նաև Պաղեստինի ներսում, գիտեք, իրանցիները ունեն աջակիցների բավական լայն շրջանակ, դա նույնպես դիտարկվում է որպես ընտրանք, կամ Իսրայելի տարածք որևէ երրորդ պետությունից կրկին իրանամետ ուժերի կողմից իրականացվելիք ցամաքային գործողությունը նույնպես դիտարկվում է։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ առնչվող Telegram-յան ալիքներում խոսք է գնում նաև բռնազավթված Արցախի Հանրապետության Կովսականի շրջանում իրանական հնարավոր ռազմական գործողությունների մասին։ Իրանագետը նկատում է, խոսքը գնում է փորձագիտական շրջանի տեսակետների ու կարծիքների մասին, այսինքն սա ոչ պաշտոնական տեղեկատվություն ու քննարկումներ են։ Այստեղ երկու կրկին ընտրանք է դիտարկվում, մեկը այն, որ Կովսականի Արցախից բռնազավթված Մերձ Արաքսյան գոտում, հատկապես Կովսականում, Իսրայելը ստեղծել է հետախուզական ենթակառուցվածքներ հակաիրանական ուղղվածության և հեռու գնալ, ինչպես ասում են, պետք չէ, որովհետև դա ուղղակի Իրանի սահմանից մի քանի կիլոմետր անդին է, Արաքսից դեպի հյուսիսընկած տարածքի մասն է խոսքը, և երկրորդ ուղղությունը, որի մասին X միկրոբլոգում գրառում էր կատարել Իրանի խորհրդ 11-րդ գումարման խորհրդարանի պատգամավորներից մեկը, վերաբերում էր Բաքվում իսրայելական հյուպատոսությանը հարվածելու մասին, բայց կրկնեմ, նույնիսկ եթե պատգամավորն է խոսում այս մասին, դա դեռևս պաշտոնական տեսակետ համարել չի կարելի, որովհետև գիտեք, խորհրդարանները ավելի ազատ են սեփական կարծիքները արտահայտելու։ Իրանը կստիպի Իսրայելին զղջալ Դամասկոսում Իսլամական Հանրապետության դեսպանատան հյուպատոսական բաժնի վրա հարձակման համար։ Այս մասին եբրայերենով իր X-ի էջում գրառում է արել Իրանի Իսլամական Հանրապետության հոգևոր առաջնորդ Խամենեին։ Իսրայելական աղբյուրներն էլ են գրում, թե ինչպիսի պատրաստություն է տեսնում Իսրայելը դիմակայելու իրանական պատասխանին, իսկ այդ պատասխանը կասկած չկա, որ լինելու է, ասում է Ոսկանյանը։ Իրանի հարավարևելքում Սիստան և Բելուջիստան նահանգների երկու Չաբահար և Ռաս քաղաքներում տեղի ունեցած ահաբեկչական հարձակումը իրանական ոստիկանական և անվտանգության մարմինների վրա, որի հետևանքով 3 իրավապահ սպանվեց, ամենևին պատահական չէր, ասում է իրանագետը։ Տվյալ խմբավորումը հերթական անգամն է ներգրավում հակաիրանական գործողությունների մեջ։ Կարծում եմ, Իսրայելի նպատակներից մեկը այս սադրանքը իրականացնելու առումով նաև դա էր, Իրանին ներքաշել, ընդլայնել կոնֆլիկտը, այլ խոսքերով ասած կոնֆլիկտը դուրս բերել Նեթանյահուի կառավարություն, իսրայելցիներից շատերն էլ դեմ են այս գործողությանը, որը Իսրայելը իրականացնում է Գազայում։ Նեթանյահուի կառավարություն Համաս հակամարտության տիրույթից դուրս բերել և ընդդայնել այս կոնֆլիկտը, դարձնելով այն Իրանի ներգրավվածությամբ և խոշոր գերտերության ներգրավվածությամբ, Միացյալ Նահանգների ներգրավվածությամբ կոնֆլիկտ։ Կարծում եմ, թե Իրանի, թե Միացյալ Նահանգների պարագայում որևէ ցանկություն չկա նման
կոնֆլիկտի մեջ ներքաշվելու։ Տարածաշրջանում Իրան-Իսրայել հավանական բախումը արդյոք առիթ չի տաբակվին օգտվել ստեղծված իրավիճակից և գնալ ռազմական գործողությունների։ Իրանական ռեսուրսների զբաղվածության պարագայում այլ ուղղություններով Բաքվի բռնապետի մոտ կարող է առաջանալ պատրանք, որ նա հնարավորություն է ստացել իր ծավալապաշտական քաղաքականության շրջանակներում տիրանալ այն ամենին, ինչին նա ցանկանում է, ինչի մասին նա երազում է, մասնավորապես այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասին է։ Խոսքը հետևաբար այս առումով Ադրբեջանի համար կան թե ռիսկեր, թե վտանգներ Իրանից հնարավոր թիրախավորման առումով, և կան նաև հնարավորություններ իրենց տեսակետից, այլ խնդիրը ինչքանով այդ հնարավորությունները, որոնք մեզ համար անվտանգային խոշոր ռիսկեր են, նրանք կկարողանան կյանքի կոչել կամ չկոչել։ Եվ այսպես Իրանն ապահովում է Հայաստանի ճարտարապետության շատ կարևոր բաղադրիչ, որը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզին։ Հետևաբար Իրանի ներգրավումը լայնածավալ պատերազմի մեջ, եթե նույնիսկ այդ պատերազմը կարող է Իրանի համար ունենալ հաղթական ելք, մեզ համար կարող է առաջ բերել որոշակի վտանգներ։ Բաքվում կարող է ստեղծվել պատրանք առ այն, որ Հայաստանը Իրանի հետ հարաբերությունների համատեքստում այս հատվածում մնացել է անպաշտպան։ Իրանը ռեսուրսային առումով ներգրաված է այլ խնդիրների մեջ, ուստի կարողանա ապահովել անվտանգային ճարտարապետության այդ բաղադրիչը, և այստեղ մեծ պատկերավոր ասած դարպաս կբացվի ադրբեջանական ծավալապաշտության համար։ Ուստի Հայաստանը պետք է Իրանի հետ խորքային հարաբերություններ կառուցի, որոնք կառնչվեն նաև անվտանգային տիրույթին։ Անդրադառնալով Իրան-Իսրայել բախմանը, իրանագետը կարծում է, որ այն կարող է ունենալ աղետալի հետևանքներ։ Իսրայելի պարագայում այդ աղետը կարող է լինել շատ մեծ, պատկերացնում եք մի պահ իսրայելական հասարակության մեջ խոճապը, եթե որևէ իրանական հրթիռ հաղթահարի իսրայելական հոպը, իսկ այդ հրթիռները ունեն այդ հոպը հաղթահարելու հնարավորություն։ Սա կարող է բերել ներքաղաքական ցնցումների, զանազան այլ խնդիրների, էլ չասեմ, որ բնականաբար մեզ ամենևին ձեռնտու չէ, որպեսզի այս տարածաշրջանում մեր հարևանությամբ տեղի ունենա լայնամասշտաբ կոնֆլիկտ։ Հետևաբար այս տիրույթում Հայաստանը թեև գրեթե չունի ազդեցության որևէ լծակ, բայց կարծում եմ մենք պետք է խելամտորեն մեր պետության կրկին շահերից ելնելով շարժվենք առաջ, հաշվարկելով բոլոր հնարավոր սցենարները։ Մերձավոր արևելքը վառոդի տակառ է, ասում է իրանագետը, ցանկացած փոքր կայծից կարող է բռնկվել։ Նարնե Ղուկասյան, Մրուժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ու Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հեռախոսազանգ են ունեցել։ Հաղորդագրությունների համաձայն Բայդենը զրույցի ընթացքում հայտարարել է, որ Գազայի հատվածում պատերազմում Միացյալ Նահանգների հետագաճակցությունն Իսրայելին կախված կլինի քաղաքացիական անձանց և մարդասիրական կազմակերպությունների աշխատակիցներին պաշտպանելու նպատակով ձեռնարկվելիք քայլերից։ Սպիտակ տան հաղորդագրության համաձայն էլ Բայդենը հստակեցրել է, որ Իսրայելը պետք է հայտարարի և իրականացնի հատուկ և կոնկրետ միջոցառումներ այդ ուղղությամբ։ Միացյալ Նահանգների մի խումբ սենատորներ պետք արտուղարեն Թնի Բլինկենին ուղված նամակում Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմին կոչ են արել ապահովել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ազատ արձակումը և Լեռնային Ղարաբաղի բնակչության իրենց հայրենիք վերադառնալու իրավունքը։ Այս մասին նշվում է Ամերիկայի հայդատի հանձնախմբի տարածած հաղորդագրության մեջ։ Սենատորներն ընդգծել են, որ Ադրբեջանն աննշան տույժեր է կրել միջազգային հանրությունից կապված Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարների և այլ պաշտոնյաների շարունակական կալանքի տակ պահել համար։ Բայդեն Հարիսի վարչակազմի անկարողությունն Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու Արցախում ցեղասպանության, Հայաստանի տարածքներն օկուպացիայի և հայ բանտարկյալների և քաղաքական առաջնորդների շարունակական կալանքի տակ պահելու համար ոչ միայն խաթարել է կայուն ու արդար խաղաղության ապահովման ուղված ջանքերը, այլև քաջալերել է Ադրբեջանի կողմից ագրեսիայի վերսկսման աճող սպառնալիքները։ Այս մասին էլ հայտարարել է Ամերիկայի հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը, շնորհակալություն հայտնելով նամակի հեղինակ սենատորներին վարչակազմի վրա ճնշում գործադրելու և Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու կոչի համար։ Նրա պնդմամբ բանակցությունների միջոցով ցանկացած կարգավորում պետք է համապատասխանի արցախահայության իրենց հայրենիքում խաղաղ և անվտանգ ապրելու հիմնարար իրավունքներին։ Նամակում, որտեղ կոչ է արվում պետքարտուղարությանը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը որակել որպես էթնիկ զտում, ընդգծվում է անհրաժեշտությունը, որ Բայդենի վարչակազմը վճռականորեն պաշտպանի և ապահովի հայերի միջազգային երաշխիքներով իրենց տներ վերադառնալու իրավունքը։
Իտալիայից Եվրախորհրդարանի պատգամավոր Մասիմո Սալինին իր Facebook-ի էջում գրել է, որ չի կարելի մոռանալ քրիստոնյա ժողովրդի դրամատիկ վտարումը Լեռնային Ղարաբաղից։ Նա ասել է, որ մենք չենք կարող եւ չպետք է մոռանանք կամ ձևացնենք, թե չենք հիշում քրիստոնյա ժողովրդի դրամատիկ վտարումը Լեռնային Ղարաբաղից, վտարված այն հողից, որտեղ նրանք ապրել են 4000 տարի։ Այժմ, երբ ուշադրությունը դարձյալ շրջվել է պատերազմի այս օջախի վրա, հայ ժողովրդի դեմ ագրեսիան չի կարելի թերագնահատել։ Սալինինի խոսքով եվրոպական կառույցներն այսօր նոր հնարավորություն ունեն իրենց ձայնը բարձրացնելու եւ անգործությունը հաղթահարելու համար։ Սալինին նաեւ նշել է, Եվրոպան վստահելի չէ, եթե շարունակում է քարոզել ընդլայնման ձևեր, իսկ հետո չի կարողանում պաշտպանել մի ժողովրդի պատմությունն ու ապագան, որն այսօր ներկայացնում է նաեւ եվրոպական մշակույթը։ Եվրախորհրդարանի պատգամավորը հայտարարել է նաեւ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ բանակցություններն ու երկխոսությունը ողջունելի են, ինչի կոչ են անում միջազգային հանրությունը եւ Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը զատկի ուղերձում։ Ուրիշ ինչ կարող է լինել Լեռնային Ղարաբաղից հետո մեր եվրոպական սահմաններից մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Ցանկացած բանակցություններ պետք է հիմք դնեն տուժող կողմի իրավունքների եւ իրավասությունների հարգման համար, այլ ոչ թե փոխզիջումների։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը կոչ է արել բանակցություններ վարել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որպիսի կարողանան շարունակել երկխոսությունը եւ հարգել տարբեր կրոնների պաշտամունքի վայրերը։ Նոր Զելանդիան ավելի սերտ համագործակցելու է ՆԱՏՕ-ի երկրների հետ ապահովելու հավաքական անվտանգությունը։ Այսպիսի հայտարարություն է արել Նոր Զելանդիայի արտգործնախարարության ղեկավար Ուինստոն Փինթերսը։ Նախարարի խոսքով Վելինգստոնը մտադիր է ավելի մեծ ուշադրություն դարձնել Նոր Զելանդիայի ավանդական գործընկերների, հատկապես ՆԱՏՕ-ի բլոկի անդամ երկրների հետ համագործակցությանը։ ՆԱՏՕ-ն ամենամեծ եւ ամենահին ռազմաքաղաքական կազմակերպությունն է, որի հետ Նոր Զելանդիան համագործակցում է տասնամյակներ շարունակ։ Այժմ մեր ընդհանուր մարդու իրավունքների օրենքի գերակայության, ազատության եւ ժողովրդավարության արժեքները հարվածի տակ են եւ ավանդական գործընկերների հետ երկարամյա համագործակցությունը պետք է ամրապնդվի։ Մենք հավատարիմ ենք մնում ՆԱՏՕ-ի հետ համատեղ աշխատելուն եւ աշխատելու ենք Դաշինքի հետ համագործակցության նոր ծրագիր, ասվում է Պետերսի հայտարարության մեջ։ Նա նաեւ ընդգծել է, որ Զելանդիայի կառավարությունը եւ ՆԱՏՕ-ն ներկայումս ավարտում են անհատական համագործակցության ծրագիր մշակումը, ակնկալելով մոտ ապագայում համաձայնեցնել հատուկ ոլորտները, որոնցում գործընկերությունը կընդլայնվի։ Ճապոնիայի առևտրի նախարարությունը հրապարակել է արդյունաբերական ապրանքների նոր կատեգորիաների ցուցակը, որոնք ապրիլի 17-ից արգելվելու են մատակարարվել Ռուսաստան։ Պատժամիջոցներն իրենց մեջ ներառելու են լիթիումիոնային մարտկոցներ, գազի խողովակներ, մեքենաների համար նախատեսված շարժիչային յուղեր, թերմոստատներ, նիտրոցելյուլոզային արտադրանքներ եւ փայտամշակման մեքենաներ։ Բացի այդ, Ճապոնիան մայիսի 10-ից կարգելու ռուսական ադամանդի ներկրումը բացառությամբ արդյունաբերական օգտագործման։ Այս որոշումը մեծ յոթնյակի երկրներն ընդունել էին դեռևս անցած տարվա դեկտեմբերին։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանելյանը Տավուշից ներկայացրել է Թշնամու զինված ուժերի հնարավոր տեղակայման վայրերը եւ մանրամասնել, թե ինչպես են ադրբեջանական զորքերը ցանկանում տեղակայվել ներքին ոսկեպարի հայկական եկեղեցու հարևանությամբ։ Հիմա մենք գտնվում ենք բարձրուքի վրա եւ մեր ամիջապես դիմացը այս վերևի բարձրունքը, որ կա, դա ադրբեջանական զորավարների վերահսկողության տակ գտնվող բարձրունքն է, դրանից ամիջապես ներքև հայկական են, հայկական զորամիավորումներն են այնտեղ տեղակայված, ավելի ներքև դա ադրբեջանական գյուղն է մազամլու, գիտեք, կողքը Բերքաբերի ջողազի ջրամբարն է, ադրբեջանցիների նպատակն է, որպեսզի այդ կողմերից իջնեն եւ վերահսկողություն սահմանեն ներքին ոսկեպարի հատվածում, եւ հենց անմիջապես ներքին ոսկեպարում է նաեւ 8-րդ դարի հայկական եկեղեցին, եւ իրենք փորձում են նաեւ գալ եւ իրենց զորամիավորներ տեղակայել անմիջապես հենց ճանապարհի վրա եւ այդ հատվածը հաստի ադրբեջանի վերահսկողության տակ։ Ադրբեջանի պետական վարչակարգը շարունակում է յուրացնել եւ ոչնչացնել Արցախի մշակութային ժառանգությունը։ Հայկի մշակութային օմբուդսմեն Հովիկ Ավանեսովը հայտնում է, որ ադրբեջանական սոցցանցային հարթակներում տարածվել էր մի տեսանյութ, որը նկարահանվել է Արցախի Հանրապետության բռնազավթված Քաշաթաղի շրջանում։ Տեսանյութում Քաշաթաղի շրջանում գտնվող Զորախաչ եկեղեցին ներկայացվում է որպես աղվանական։ Նա ընդգծում է, որ այս քաղաքականությամբ խեղաթյուրվում է պատմությունը։ Ավանեսովը գրել է, որ Ադրբեջանը որպես աղվանական է ներկայացնում ոչ միայն Արցախի ու Նախիջևանի հայկական մշակութային ժառանգության զգալի մասը, այլ նաև Տաթևի վանքը, Հարիճավանքը, Էջմիածնի
միասնի մայր տաճարը, հաղպատիվանական համալիրը, Սևանավանքը, Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին և հոգևոր մշակութային այլ արժեքներ։ Ըստ զինված հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մասին 1954 թվականի Հաագայի կոնվերցիայի 4-րդ հոդվածի արգելված է մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի, գողության, կողոպուտի, յուրացման, թշնամանքի և հաշվեհարդարի ցանկացած գործողություն։ Հաագայի 1954 թվականի առաջին արձանագրությունն արգելում է օկուպացված տարածքներում ոչնչացնել մշակութային կամ հոգևոր արժեքները։ Վերջին երկու ամիսներին Հայաստանում նկատվում է քութեշով պայմանավորված հիվանդացության ակտիվություն, այս մասին հայտնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ Հիվանդությունը բնորոշ է սեզոնայինությունը, առավել հաճախ հանդիպում է աշնան ձմռան ամիսներին և նվազում է ամռանը, ինչպես նաև ունի օրինաչափություն կրկնվելու 4-7 տարին մեկ։ Այն բնորոշվում է նշաբորբով, տենդով և առատ մանր կետավոր ցանով։ Ի տարբերություն կարմրուկի և ջրծաղկի սովորաբար անձվարակվում է հիվանդի կամ վարակակրի հետ երկարատև շփման արդյունքում։ Հարուցիչները կարող են փոխանցվել նաև առարկաների միջոցով, ինչպիսիք են խաղալիքները, ափսեները, բաժակները և այլն։ Հիվանդության գաղտնի շրջանը տևում է միջինում 2-ից 7 օր, այն կարող է կրճատվել մինչև 1 օր և նույնիսկ մի քանի ժամ և կարող է երկարաձգվել մինչև 12 օր։ Քութեժով հիվանդանալու դեպքում անհրաժեշտ է հիվանդին մեկուսացնել, սահմանափակել շփումը և առանձնացնել նրա սպասքը ընդհանուրից, ինչպես նաև օգտագործումից հետո պարտադիր ենթարկել ախտահանման։ Նախարարության տարածած հաղորդագրության մեջ ասվում է, որ հիվանդության դեմ կանխարգելիչ պատվաստումներ չեն իրականացվում։ Այս ժամի համար այսքանը, մնացեք Երկիր Մեդիայի եթերում, մեր հաջորդ թողարկումը 22:39-ն է։